Այսօր Նիկոլ Փաշինյանը էլի փորձանք բերեց մեր ժողովրդի գլխին։ Նրան ուղեկցող ոստիկանական գվարդիայի ավտոբուսը վթարի է ենթարկվել, նախնական տվյալներով կա մեկ զոհ ու 12 վիրավոր։ Ես իմ ցավակցությունն եմ հայտնում զոհվածի հարազատներին ու մտերիմներին, իսկ վիրավորներին ցանկանում շուտափույթ ապաքինում։ Ժողովուրդ ջան, իսկ գիտեք ինչ է արել Փաշինյանը իր յուր ՔՊ-ականներով։ Չի բարեհաճել նույնիսկ վթարված ավտոբուսի մոտ կանգնել։ Շարունակել է ճանապարհը գնթունիկում ստամոքսները լցնելու համար։ Ու հետո ուրախ-ուրախ տեսանյութեր են հրապարակում, իբր նախաճաշ են անում։ Մարդու մեռնելուց հետո, պատճառ դառնալուց հետո նախաճաշ են անում։ Ձեր ուրախ ավտոբուսը այսուհետ մահաբեր ավտոբուս է։ Ասել եմ, ասում եմ ու կասեմ. հայի կյանքը սրանց համար արժեք չունի։ Երջանկահիշատակ Արմենը շատ ճիշտ էր։ Նիկոլ, գնա, որ էլ մարդ չմեռնի։ Դու հայասպան ես։ Նույնիսկ թշնամին Հայաստանին չի կարեցել այնքան վնաս տա, ինչքան դու։ Անխիղճ ու անաստված ու անինքնասեր ես դու։ Այո, ու հենց դա է հիմնական պատճառը, որ մեզ, հայ ժողովրդին, պետք է փոփոխություններ։ Նիկոլ, դու պիտի հեռանաս։ Քո կամքով չգնաս, ժողովուրդն է քեզ ճանապարհելու երկու ամսից։